անիշխանություն է։ Հայաստանի Հանրապետությունը դե ֆակտո չունի պատասխանատու իր երկրի մասին մտածող, իր ժողովրդի մասին հոգ տանող, իր ժողովրդի անվտանգության մասին մտածող վարչապետ։ Սիրելի ժողովուրդ, համարում եք մենք արդյոք Նիկոլ Փաշինյանին լեգիտիմ վարչապետ։ Ուզում եք մենք արդյոք, որ Փաշինյան Նիկոլը և իր թատերական խմբակը շարունակեն իշխել Հայաստանում։ Համաձայն եք արդյոք դուք, որ Փաշինյան Նիկոլը ունեցել է 2 տարի ու կես ժամանակ լուծելու Հայաստանի հանդեպ ծանրացած բոլոր խնդիրները և արդյոք ունենք մենք իրեն տալու ևս կես տարի ժամանակ։ Տարիներ անց հայոց լեզվի բացատրական բառարանում 2 փոփոխություն է տեղի ունենալու։ Սուտասան բառի կողքը խփվելու է Փաշինյան Նիկոլի պատգամավոր ժամանակվա նկարը, իսկ Դավաճան բառի կողքը խփվելու է Փաշինյանի վարչապետ վախվա նկարը։ Դավաճան է արդյոք Փաշինյան Նիկոլը։ Ստախոս է արդյոք Փաշինյան Նիկոլը։ Ուրեմն լսի տականք։ Անցել է 10 օր համարյա ռազմական գործողությունները վերջացել են։ Ստորին մեկը դու ուղիղ եթեր ես մտնում։ Քո թույն ու թարախ թերթը ես գետինն եմ մտե քո փոխարեն։ Այստեղ կանգնած որտեղորույս մայրը բան է եկել խոսում։ Քո թարախ թերթը դրել է իր էջում ու աշխարհի կեղտն է տակը գրում քո զոմբի տակակ սաստավը։ Են որ քո սաղ պատգամավորները ամեն մեկը 100 ֆեյք բացած, իրենց լկտի երախները բացած, այս երկիրը տնակ կործակման տականք։ Դու փոխանակ, դերասան, ծնկի իշներ, ներողություն հայցեր, բոլոր որտեղորուս մայրերից, տականք հել է հատատա ես տալիս, հել է ասում ես հնար չկար, ուրեմն լսի ես կյանքում ծնկի չեմ եկե, այստեղ կանգնած արժանապատիվ տղամարդիկ ծնկի չեն եկե, այստեղ կանգնած հայերը ծնկի չեն եկե, բայց հիմա ես ձեր փոխարեն ստահակներ, ծնկի եմ գալիս ու ներողություն եմ խնդրում, բոլոր որտեղորույս մայրերից, անիծվես դու Նիկոլ, անիծվես քո թատերական խմբակը։ Վերջերս մենք իմացանք, որ ազգային ժողովի բռնակները շատ ավելի կարևոր դեր ու նշանակություն ունեն հայապահպանության գործում, քան մեր զինված ուժերը։ Ուրեմն տիկին, էդ որ հելար ասեցիր, չեք ամաչում բռնակներին կոտրած նայեք, դու այն գետինը մտնես, Շուշիի եկեղեցու պաղծած քարերի նայելով, չեք ամաչում, Քարվաճառում տները այրող, Հայաստան գաղթող, մարդկանց երեսի նայելով չեք ամաչում։ Ուրեմն, դուք ասում եք ժամանակ տվեք մեզ, լուծեք սաղ հարցերը, դու այդ թուլամորտներ, 5 ժամ առաջ իմացանք, Մարտակերտի ևս 7 գյուղ, մտե ասել են, վեշերդ հավաքեք գնացեք, ես էլ ա թուրքին է, դու այդտեղ մարդ դաշը դու դրա մասին չգիտես, մենք կեզ թողնենք, որ դու գնաս հայրենիքի մասին բանակցես, այդտեղա, քո համար բանակի ամենակարևոր ձեռքբերումը կլուբնիկն էր, քանի բայրակտար խմբիկ կլուբնիկով խմբնված, ու հիմա, այն օրվային ելույթից հետո, լսեք դուք էդ որտեղորույս մոր այնքան եք վիրավորել, աշխարհի բառերն եմ ձեզ ասելու բջեր։ Ուրեմն,
Դուք ասում եք տվեք մեզ կես տարի ժամանակ։ Հիմա եկեք նայենք այս սաղ ընթացքում 2.5 տարվա ընթացքում ինչ եք արել, առավել ևս վերջի այս 1 տարվա ընթացքում։ Ուրեմն ո՞նց եք դուք աշխատում։ Նախ երբ որ երկիրը ունենում է պրոբլեմ, դու քո էրատու կնիկը փոխանակ նստեք այդ հարցը, արագ հասկանաք, թիմ հավաքեք ոնց ցելու, նախ մտածում եք, թե ինչու Նիկոլը մեղավոր չէ։ Այդտեղ է, վաղը մյուսով պատմության քրքեր մեջ, քո կառավարման ժամանակը ռուսերեն կոչվելու է մի նախադասությամբ, Ռաֆիկ Նիվչոն նեվինավատ։ Այդտեղ է, հետո, երբ որ հասկանում եք, որ գտած ձև է ինչի Նիկոլը մեղավոր չի, սկսում եք մեղավորներ մանգալ, այդ ընթացքում այդ պրոբլեմը մեծանում է։ Նախ փորձում եք հասկանալ շփման, եթե եզրկա գցեք նախկինների գրպանը։ Հետո որ տեսնում եք նախկինների գրպանը հնարավոր չի գցել, փորձում եք գցել հակահեղափոխականների գրպանը։ Վերջում որ տեսնում եք, եթե չի ստացվում, ձեր միջից մի հատ էշտահատակ գտնում եք, գցում եք գրպանը, գործից հանում եք, ու ձեզ թվում է հարցը լուծեցիք։ Այս ընթացքում Փաշինյան Նիկոլ, դու երկրում ոչ տնտեսությունն ես մեծացրել, ոչ սերն ու համերաշխությունն ես մեծացրել, ոչ բանակի մարտունակությունն ես մեծացրել, դու մենակ մեծացրել ես ատելությունը ու քո կրծքերը։ Հիմա ուզում եմ դիմեմ Բաբկենին Թունյան։ Բաբկեն Թունյան, այդ որ դու փեշերը թռած պաշտպանում ես այդ մարդուն, ասում ես մեզ ժամանակ տվեք։ Ընկերս, լսի մի հատ կենցաղային օրինակ բերեմ, որովհետև հենց է ստացվել, որ դու գլխավոր Պողոսագետն ես։ Ձեր, չնայած բոլորը դե 88 Պողոս եք, բայց դու գլխավոր Պողոսագետն ես։ Հիմա ենթադրեք քո հարևան Պողոսը վարորդ է։ 4 ուղևոր ակետի ստանում է բկետ։ Հարվում է, մեքենա խփում է պատին, ինքը փրկվում է, 4-ը բահանում են։ Դու դրանից հետո այդ վարորդին դպրոցական ավտոբուս վարել, որտեղ քո երեխաներն են, կվստահես։ Հիմա մենք իշխախշով պետք է ձեզ վստահենք, հայրենիք ծախասներ կակնել են։ Մի հատ եկեք ռիսկերը հասկանանք, ես մարդիկ ընդհանրապես կարողանում են ռիսկերը հաշվարկել։ Գենշտաբի պետը 3 օր առաջ ասում է, որ իմ նշանակումից 15 օր հետո, այսինքն հունիսի մեջ է դա եղել։ Ես զեկուցել եմ անվտանգության խորհրդի նիստի ժամանակ վարչապետին, գերագույն գլխավոր անմեղ սունակին, որ մոտեցող պատերազմի ժամանակ մեր այդ մարտնչելու է ոչ թե միայն Ադրբեջանը, այլ նաև Թուրքիան։ Ասել է մարդը։ Ու նաև ասել է, որ եթե մենք մարտնչենք այդ երկու պետության դեմ, մենք ունենալու ենք շատ լուրջ խնդիրներ։ Դրա համար խորհուրդ է տվել, որ փորձի խուսափես պատերազմից։ Ինչ է անում Փաշինյան Նիկոլը։ Խելքը գլուխը հավաքելու փոխարեն, իր ռազմավարական դաշնակցի հետ, իր անձնական հարաբերությունները կարգավորելու փոխարեն, որովհետև լսեք, ստետակետներ չկան, Ռուսաստանի դաշնությունը մեր ռազմավարական դաշնակիցն է, մեր պարզվեց միակ ու գլխավոր ռազմավարական դաշնակիցն է, ոչ թե ոչ Կանադայի վարչապետին հանեն ասկի էշ տալիս այդ տղա։ Մի հատ թափ չտվեց նատոյի անդամի վրա։ Վրաստանի վարչապետները կերետ, որ երկիր կփակում ես։ Այդ տղա սաղ ընկերները քծին քեզ։ Ուրեմն այդքան բանից հետո քո խմբակցության ղեկավարը NTT-ը լուրջ դեմքով Գենշտաբի պետը ասել է Ադրբեջանն ու Թուրքիան իրար հետ են հարձակվելու վրեկս, այդ կնիկ օգոստոս ամսի, հելնում ասում է, բացառված է Թուրքիան Ադրբեջանի հետ կապեր վրա։ Եվ Նիկոլի դարև, լսի այն կնիկ, հետո Տրամպը ընտրությունների ժամանակ միացեց թերթեմ ձեռով արեց հայերին, Նիկոլի արև երդում է իր ուտում, որ Տրամպը ակնարկեց
որ հեսը ճանաչելու է Արցախի անկախությունը։ Մորկուշ, ուր է Արցախը, ուր է ձեր տրամպը, դուք ընդհանրապես ռիսկեր հաշվարկել գիտեք, իհարկե չգիտեք, մենք ոնց պիտի ձեզ վստահենք երկրի հետագա կառավարումը։ Թող խոսնակը դրել է Պուտինի այդ հայտարարությունը, որ нет, Փաշինյան Նիկոլ եւ предатель։ Ուրեմն դրանից առաջ Պուտինը շան լապը լցեց Նիկոլի գլխին հետ հեչ, ասեց ապիկալ ղեկավարը, ասեց հնարավոր էր այս պատերազմից խուսափել չարեց, ասեց առաջարկել եք պատերազմը ստոպ տալ։ Այդ ամեն ինչը ասեց այդ հեչ, որ ասեց не предатель էդի մեջ։ Ուրեմն լսի, եթե այդքան արդար տղա ես, այդքան սկզբունքային տղա ես, այդ դրա կողքը կամ տակը պտի դներ քո 2015 թվի ստատուսը, որտեղ նույն Պուտինին ակնարկում էր, որ Պուտինի ազգանունի առաջին 3 տարը տակատ դու դա է տարել ես, ու դուք խոսում եք ձեր Ռուսաստանի հետ, ձեր ֆրակցիայի, ձեր թատերական խմբակի լավ հարաբերությունների մասին, Ռուսաստանի դաշնությունը լավ հարաբերություններ ունի հայ ժողովրդի ու Հայաստանի Հանրապետության հետ։ Ձեզ մի ասոցացրեք պետության հետ, դուք ընդամենը հետական գնացող, ռանդը քաշող իշխանություն եք։ Ուրեմն լսի Փաշինյան Նիկոլ, ես էլ ասում եմ են մնացածին են, որ պարա կլավիատուրա գզողներ կան, այդ որ բուծել եք ես ընթացքում, որ ես երկրում, Facebook-ը Հայաստանի վարչապետն ես, դու այդ տղա, դու Հայաստանի հետ կապ չունես, Facebook-ը Հայաստանի հայրենիքը չէ։ Facebook-ը Հայաստանը ձեր հայրենիքն է։ Այդ որ Facebook-ով իշխանությունը զավթիր, այդ որ Facebook-ով ընտրությունները հաղթեցիր, այդ տղա, հետո գիտես, լայքերով ու սրտիկներով ես թուրքի դեմ պայքարելու, քո ծիշովկա ֆեյքերի բանակով ես պայքարելու, ինչի տարար այդ երեխեքին ֆորը տվեցիր, այդ 5000 զոհը, քո աչքերի դեմ են գալու ամեն օր Փաշինյան Նիկոլ։ Դու ես տարի, մորացել եք, չեք խոսում դրա մասին։ Կորոնավիրուսի պատճառով, ձեր ապիկար կառավարության որոշումների պատճառով 1500-ից ավել զոհ ենք, 5000 զոհ պատերազմի, կորոնավիրուսի զոհերը գնալով ավելանալու են, մենակ այս տարվա մեջ 7000 հայի օջախ է սպարել, անասուն։ Ուզում ենք մենք արդյոք, որ Փաշինյան Նիկոլը շարունակի ղեկավարել։ Կարող է արդյոք Փաշինյան Նիկոլը համարվել Հայաստանի Հանրապետության լեգիտիմ վարչապետ։ Փաշինյան հրապարակում հավաքվել էր 200-ից 300 հոգի մարդ։ Արդյոք իրենք են ժողովուրդ, այո, իհարկե։ Բայց այստեղ հավաքված մարդիկ են ժողովուրդ, այն տղան։ Այդ որ գնացիր ձեր կազմակերպած այդ ցույցի ժամանակ։ Տղեկ, ես լուրջ այդտեղ հավաքվածները ձեր կյանքին մերդեն, հաստատ ձեր մեջ կրվող տղեկ կան։ Մի հատ հարց տամ էլի։ Այդ որ Աղաջանյան այդ որ մտնում է ձեր մեջ։ Բան մի հատ չեք հարցնում, ապեր, վերջը մոտիկից տեսար, Ողորմացի Կաբաջան Ռոբերտի իսկական պապի։ Տո այս տոր, տեսար, էդ իմենորվա ասելուց հետո գնացիր դուրը բացեցիր, ներեխություն խնդրեցիր չէ ապեր, դու դերասանություն ես անում, քո գործը նաուշնիկ դնելն այնքեր, տո ժողովուրդ ջան, տո բապկեր ջան, քո գործը տնտեսագիտությունն աղբեր ջան,
ինչի ես արժանապատվությանդ վրա սենց խաչ քաշում ու այդ հիստերիկ շիզոֆրենիկի տակը մնում։ Ուրեմն ձեր մեջ կան արժանապատիվ պատգամավորներ ու հիմա դուխ չեն անում։ Հերներ դուրը շղկսնեն ասեն ես մարդը մեզ 2.5 տարի է խապում է։ Տո դուխ չունեք դուք, այս դուխովը ուղղակի գրած էր, չունեք դուք այս դուխը հալա։ Որնի ճունելն է, գլխալյանի գրել է։ Եվ վերջում, Նիկոլ Փաշինյանը արդեն հեռացած վարչապետ է։ Մնում է ընդամենը դե ֆակտո Նիկոլ Փաշինյանի վերադաս Տիկին Աննա Էրրատո Հակոբյանը ստորագրի հրաժարականի դիմումի տակ։ Ուրեմն Տիկին ջան, ես սովորություն չունեմ կանանց հանրադառնալու, բայց հիմա ասելու եմ, որովհետև տեսար, այստեղ կանգնած որտեղ օրուսպոր արդյունքները։ Ուրեմն Տիկին, մի հատ կասեք ինձ ձեր ջոկատով, քանի թշնամական հարձակում հետ մղեցի։ Դուք անձամբ Տիկին, քանի թուրք սպանեցիք։ Տիկին, մեր երկրի բոլոր առաջին տիկիններ, ընդհանրապես աշխարհում առաջին տիկինների ֆունկցիան այդ լինել բաց միլասերձը, գնալ, վիրավորներին տեսնել, սկավորներին տեսնել, հարգելի տիկին, ձեր դիրքը ոչ թե մի հատ գեղեցկության սրահի կողքը փորված բլինդաժի մեջ էր, այն ձեր դիրքը պաշտպանության նախարարության պարիսպների մոտ է, որտեղ օրուս մայրերն ու հայրերը երկու ամիս իրանց երեխեքին են բան գալիս։ Ու դուք ուզում եք մենք այսքանից հետո թույլ տաք, որ դուք ղեկավար եք այս երկիրը, այս գյոզալ երկիրը, դուք որ 10 տարի այս գյոզալ ժողովրդին խաբելով, ստելով, մանիպուլացիաներով եկաք իշխանության ու 2.5 տարվա տարակ երկիրս կործանման։ Փաշինյան Նիկոլ, դու գիտես ինչի էր ասֆալտապատում ճանապարհները, որ այդ ճանապարհներով մեզ դժոխք տանեիր։ Կարող է լինել Փաշինյան Նիկոլը մեր վարչապետը։ Դե ուրեմն հիշեք, Նիկոլ Դավաճան արտահայտությունը այլևս ոչ թե լոզունգ է, այլ փաստերով ապացուցված դատավճիռ։ Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան, Նիկոլ Դավաճան։ Մի հատ էլ բան ասեմ ու գնամ։ Այդ որ ձեր ինտերնետներում գրում եք, այդ քանի սրտ ծախրեցիր, ուրեմն լսեք փնտիներ, ես ծախվողներից չեմ, ես առնողներից եմ, ու կանոտով թող եմ վճարելու ձեր գերոշի արժեք չունեցող հոգիների համար, մի օր բոլորից շարելու եմ պատի տակ, մի հատ հայրական ապտակ եմ տալու, այն ապտակից, որը ձեր հերերը ձեզ չեն տվել, դրաման այդպիսի շուտ ծակ եք մեծացել։